ոչ միայն Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում, այլ նաև մի քանի այլ բժշկական կենտրոններում առաջիկայում, այո, տնօրենի փոփոխություն է լինելու եւ կարծում եմ սա նորմալ ընթացք է, տնօրենների փոփոխությունը եւս մեր ընթացիկ գործունեության մի մասն է։ Երկուսի մասով էլ երեկ էլ մենք գտնվում էինք Ֆանարջանի անվան ուռուցքաբանության կենտրոնում, կարծում եմ շատ մեծ ներդրում են ունեցել այս երկու խոշոր կենտրոնների ղեկավարությունը եւ թիմերը ձևավորելու իսկապես լրիվ նոր մշակույթով, ստանդարտով, ենթակառուցվածքներով, ծառայություններով բժշկական կենտրոններ։ Կարծում եմ եկել է ժամանակը արդեն հաջորդ էտապներին անցնելու, զարգացման նոր ուղիներ գնալու։ Նարեկ Զեյնալյանը նշանակվել է Լուսավորիչի տնօրեն։ Այո, պարոն Զեյնալյանի թեկնածությունը քննարկվում է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում։ Դա նախարարի որոշման տիրույթ է։ Այո։ Իսկ այլ թեկնածուներ ովքեր են բացի պարոն Զեյնալյանից։ Դե չեմ կարող ինչի թեկնածու։ Ես նշեցի, որ մի քանի կենտրոններում են փոխվելու եւ ասեցի, այո, պարոն Զեյնալյանը մեր թեկնածուն է։